հայկական եւ եզրափակիչ մասը։ Որոշում մեղադրողին հայտնված բացակները լուծելու մասին։ Երևան քաղաքի ընդհանուր իրավասության դատարանը, նախագահությամբ դատավոր Դանիբեկյանը, քարտուղարության Վարդապետյանի մասնակցությամբ մեղադրող Մեր Բաղդասարյանի Պետրոսյանի, տուրողների իրավահարողներ Վարմանյանի, Հարությունյանի, Քլոյանի, Հովանիսյանի, Մինասյանի, Բաղդասարյանի, Հարությունյանի, տուրողներ Մարգարյանի, Եղիազարյանի, Գևորգյանի, Կետիկյանի, Անտոնյանի, Հովանիսյանի, Դավթյանի, տուրողների ներկայացուցիչներ Սաֆարյանի, Ղարագյոզյանի, Ասլանյանի, Պողոսյանի, տուրողների իրավահաջորդների ներկայացուցիչ Եգորյանի, պաշտպաններ Ալոմյանի, Խուդորյանի, Սահակյանի, Թորոսյանի, Վարդևանյանի, Մեժգումյանի, Գևորգյանի, Պողոսյանի, Ալեքսանյանի, ամբաստանյալներ Քոչարյանի, Օհանյանի, Խաչատուրովի, Գևորգյանի, թարգմանիչ Թորոսյանի, 2019 թվականի նոյեմբերի 19-ին քաղաք Երևանում դռնբաց դատական նիստում քնության առնելով Ռոբերտ Քոչարյանի պաշտպան Հովանես Խուդոյանի և Սեյրան Օհանյանի պաշտպան Կարեն Մեժդումյանի կողմից մեղադրող Պետրոս Պետրոսյանին հայտնված բացարձակները որոշեց։ Պաշտպանների կողմից մեղադրող Պետրոս Պետրոսյանին հայտնված բացարձակները մերժել։ Որոշումը ենթակա չէ գործողության։ Աշխատանքային օրվա ավարտի կապակցությամբ այսօրվա դատական նիստը հետաձգվումը հաջորդ դատական նիստը տեղի կունենա սույն թվականի նոյեմբերի 26-ին ժամը 13-ին։ Դատական նիստը հայտարարվում է։ Very excited.